ասած լավ հիշում եք ամբարձման հարուսը։ Երբ որ Տերը ամբարձվեց երկինք, եւ Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Բայց մի հետաքրքիր բան էլ կար, որ այսօր եկեղեցին տոնում է տոնի աննվոնց է, երկրորդ ծաղկազարդ։ Առաջի ծաղկազարդը ինչ եղավ։ Հիսուսը փառքով, պատվով մտավ Երուսաղեմ։ Մարդիկ գորգորում էին, հիշում եք, բղավում էին, ամենաթանկը այդ ժամանակ շորերն էր, հիմա է, որ մի քանի հատ շոր ունենք, եւ այդ շորերը գցում էին Հիսուսի ոտքերի տակ եւ ասում էին, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Այսինքն Հիսուսի հանդիսավոր մուտքը Երուսաղեմ, ճիշտ է։ Հիմա այս երկրորդ ծաղկազարդը Հիսուսը հանդիսավոր մուտք գործեց Աստծո սուրբ ներկայության մեջ։ Հոգևոր իմաստով հիշում եք, համբարձվել է ներ, որ Տերը թույլ տանք մեզ ղեկավարի։ Երկրորդ ծաղկազարդի էությունն է ներ, որ մենք այդ ներկայությունը մշտական հարատև լինի մեր սրտերի մեջ։ Տերը թող մեզ արժանացնի այս բանին, որպեսզի Աստծո ներկայությունը բոլորիս մեջ հարատև լինի, ներկայությունը օրհնյալ լինի, եւ այդ ներկայությունը մեր առօրյա գործերով արտահայտվի, որտեղ Հակոբոս առաքյալը ասում է, փուչ է այդ հավատքը, եթե ինքը գործեր չունի, եւ անիմաստ է ձեր հավատքը, որտեղ Սատանան ինքը հավատում է, վախենում է Աստծոց, բայց այդ աստվածային շնորը ինքը չունի։ Տերը թող մեզ ամուր եւ հաստատ պահի ես եկեղեցու դրած կարգ ու կանոնի մեջ, ամեն։ Ամեն։
Աստվածաշնչում գաղափարներ կան, եթե այդ գաղափարները որոշակի բան չորոշակի ասենք, կմնան անհասկանելի անծանոթ գաղափարներ։ Օրինակ, Հիսուսն ասում է, ոնց է Քրիստոսը Դավիթի երեխեն, երբ որ Դավիթը ասում է, Տերը իմ տիրոջս ասեց, նստի իմ աջ կողմում, մինչև թշնամիներիս քեզ հնազանդեսնեմ։ Տերը իմ տիրոջը, այսինքն Աստված իմ Աստծուն ասում է։ Դա հնարավոր է միայն մեկ դեպքում, երբ որ Քրիստոսը Աստված է։ Եվ դա կարող է դառնալ Դավիթի ժառանգը միայն մեկ դեպքում, երբ որ մարմնով հայտնվել։ Այստեղ ինչ ասում, այս 61-րդ Սաղմոսի շատ հետաքրքիր է։ Առաջնորդի, որ գնամ կանգնեմ այդ ժայռի վրա։ Եվ այդ ժայռը, ասենք ժայռը 100 մետր բարձր է, օրինակ, ես կանգնում եմ այդ ժայռի վրա, ասենք մի մետր է բույս, ըլնում եմ 101 մետր, չէ, ասում է Սաղմոսը, այդ ժայռի վրա եթե դու կանգնես, այդ ժայռը էլի քեզնից բարձր է, այ քեզ բան, դա հնարավոր է մենակ մեկ դեպքում, երբ որ այդ ժայռը Հիսուս Քրիստոսն է, Փառք Աստծո, իրար հետ ասենք, Փառք Աստծո, ուրեմն տենում եք ինչ հետաքրքիր երգ է, մի հատ էլ երգեք, որ ես չմոռանաք այդ ժայռը, 61. Thank you.
Андрей, дорогой, дорогой брат во Христе, да? Мы приглашаем тебя, слушать тебя, но трудности у нас, что сейчас по-русски очень мало людей понимает, мы будем перевести. Хорошо? Дорогие братья и сестры, Имтакагин курьер Евгений. Последний раз я встречался с вами. Наверное, некоторые помнят меня. На хортанкам вы уже андипелем джезет, ерели бол механисы джезанец еще менит. Наверное, уже большинство не помнит и не знает. Сакайн мецамасап ерели ахтен вот еще мен, вот еще чаначем. Я был у вас 25 лет назад. Я здесь моты 25 тари арач. Это последний раз. Верчин анкам. А до этого был много раз. И это ваша община сыграла. Сыграла ту решающую роль в моем духовном становлении. Инзамаш, мы калевур дэр хагац, ворпези ес океворапес ачем, ев каяна. Поэтому меня обуревает чувство, что я приехал в свою семью. Айпес воринц сгацмукнерен лэцнум, вош ес екелем им аразат энтаникэс. Мне так радостно видеть вас всех. Эша дурахэм дзэс тэснэр. И такая большая честь еще стоять перед вами. Ев, наев, инзамар мец патэлэ дзэр арашка анэлэ. И иметь возможность сказать вам что-то. Ев наравольцюн унем, ев на шат меч патиев наравольцюн унем дезинчвер банаселу. И это что-то, вернее кто-то, который объединяет нас, это Иисус Христос. Ев айт ми бане вурмес миа бануме да Иисус Христос не. То есть вся моя 25-летняя этот момент жизни – это проповедь жизни с Иисусом Христом. Айпес ворим, эт ксаник тарва энтаска, кянкис энтаска, да, Иисус Христоси эйт апелю харозне. И вот теперь с высоты времени, этого промежутка времени. Эт има ворес каанацем эс им таринери барсунком. Я с такой большой радостью говорю вам, какая же эта жизнь прекрасная во Христе Иисусе. Я скажу вам, анкех цасел, те ичкан сканчели эткянка Иисус Христос и этмиаси. Я был в атеистическом мире, жил до 39 лет. Мечев Яросунина Тарекана Славранана есть атеисты. Жизнь перевернулась, и 30 лет я живу со Христом. Им кянка Шуреков, ев Яросун Таре есть апремем Иисус Христос и И вот эта радость жизни во Христе, ни с чем не сравнимая. Ев есть больше бане, чем караваном хамематель. Эту рахуцюне вырывнем Иисус Христос и меча апреллюет. Через что мы все прошли? Мы жили без, когда мы жили без Бога, без веры, жизнь наша была никчемная. Меш кянка, вош ме арек чиуне, цель ефурмен каранс Иисусине и капрон. Страх, тьма в сердце, в голове, все было наоборот. Меш артум, меш сирта гравацеш, вахов, ев, хаваров, мир митка гравацеш, деранов, ват банеров. Но с приходом Иисуса Христа в нашу жизнь. Ратисвуш, Иисус Христос, эмут карец, мир кянка. Все изменилось. Амен бан, хохвец. Не так
Давно все церкви праздновали праздник Пасхи. Մի քանի օր առաջ, մի քանի ամիս առաջ, բոլոր եկեղեցիները նշեցին զատիկը. Христос пришел, чтобы принести нам новую жизнь, спасение, новую жизнь в спасении. Христос եկավ, որպեսզի մեզ փրկագործի, որպեսզի մեզ նոր կյանք տա. Тот короткий, но очень важный его путь, когда он шел на крест и что свершилось на кресте. Այն կարճ, բայց շատ կարևոր ճանապարհը, երբ որ ինքը գնում էր դեպի խաչը, եւ այն բանը, որը կատարվեց խաչի վրա. И явилось тем стартовым пунктом новой жизни для нас, жизни в спасении. Մեզ համար դարձավ մի նոր սկիզբ. Մի նոր կյանքի սկիզբ, փրկության մեջ կյանք, կյանքի սկիզբ. И через это спасение, мы получили радость жизни в нем. Он разрушил оковы дьявола, который сковывал наши сердца и наши мысли. Կապած ենք բաղում մեր սրտերը եւ մեր մտքերը։ И теперь на протяжении 2000 лет верующие в него. Այնպես որ արդեն 2000 տարի շարունակ իրեն հավատացողները. А он заповедовал нам: веруйте, веруйте и веруйте. Հիսուսը մեզ պատվել էր, հավատացեք, հավատացեք, հավատացեք. И я приду. Եվ ես գալու եմ. Он придёт. Но до того, как он придёт, он нам дал уже свой мир. Եվ նա գալու է, բայց նախքան իր գալը, նա արդեն տվել է մեզ իր աշխարհը. Свой мир, в котором мы успокоились. Իր խաղաղությունը, որի մեջ մենք իսկապես խաղաղվեցինք. Обрели радость и уверенность в жизни. Мы твердо знаем, что нас ожидает. И это радость, радость ожидания того, что придет. Дает нам этот свет, который нельзя ни с чем сравнить. Это только мы, которые имеем Христа и пришли к Нему, имеем этот свет. И этот свет, он виден через ваши глаза. Потому что если собрание собирается не по поводу Божьему, то сидящие люди выглядят совершенно по-другому. Они, возможно, могут быть также одеты, но что-то неуловимое, что-то необъяснимое, светящееся из глаз, исходит из всех вас. И его заповедь или наставление: «Прибудьте во мне». Եվ Հիսուսի պատգամն է, որպեսզի մնանք իր մեջ։ И вот это как раз и даёт ту внутреннюю, необъяснимую энергию света, радости, счастья. Եվ Հիսուսի մեջ մնալն է, որ տալիս է մեզ այդ ուրախությունը, այդ լույսը, այդ երջանկությունը, которую мы все получили от него
и которую невозможно потерять. Որը մենք բոլորը ստացանք եւ որը հնարավոր չի կորցնել. Естественно, в жизни у всех жизнь есть жизнь, есть какие-то взлеты, падения, какие-то. Մեր ընթացքում մենք բոլորս ունենում ենք բարձունքներ եւ անկումներ. Но у нас есть всегда в любой ситуации шанс выйти из нее на высшем уровне. Սակայն մենք մեր ամենադժվարին պարագաներից կարող ենք դուրս գալ պատվով. Потому что он говорит: «Просите, молитесь, и все будет вам дано». Это Иисус мес патверме, որպեսզի մենք խնդրենք, որպեսզի մենք աղոթենք եւ մեզ ամեն բան տրվելու է. И вот эта возможность в молитве и через молитву получать все, что им было предусмотрено. Եվ այդ հնարավորությունը, որ աղոթքի միջոցով ստանալ ամեն բան, предусмотрено для нас. Он все сделал, чтобы наша жизнь была сплошная радость и, ну, и радость, и радость. Մեր աղոթքի միջոցով մենք կարող ենք ստանալ ամեն բան եւ Աստված ամեն բան տալիս է, որպեսզի մենք անընդհատ ուրախանանք. Ну, естественно, мы не должны забывать, что несмотря на то, что оковы дьявола разрушены, Сакайник чпити моранак, вот теев сатанай капахнере кандвацен, от нас требуется мезанит паханчгуме в определенные моменты чуворошаки пахерин внутреннего напряжения концентрации. Иисус говорит: мужайтесь, мужайтесь. Что значит это? Иисус нашим экхаджерек. А это значит, то есть внутри не только принимать благодать, но через благодать и получать силу, через которую мы можем противостать дьяволу. Քաշ լինելը նշանակում է, որ մենք ոչ թե միայն ուրախություն կամ շնոր պիտի ստանանք, այլ նաև ուժ պիտի ստանանք, որով կկարողանանք դեմ առնել սատանային, который поджидает нам нас на каждом шагу, за каждым углом. Իսկ սատանան մեզ համար որոգատներ է լարում ամեն քայլի վրա, ամեն անհրադարձի վրա, ամեն հաշմերուկի վրա. Наша радость и уверенность, что мы всегда выиграем в любой схватке с Ним. Это Слово Божье. Слово Божье. Живая вода для нас. Здесь мы находим ответы на все проблемы и вопросы нашей жизни. Այստեղ մենք կարող ենք գտնել մեր կյանքի բոլոր հարցերի պատասխանը. Слово Божье на протяжении всей моей жизни вот это единственное, что укрепляло, ободряло и продолжало вести меня по той же дороге радости и счастья. Աստուծո խոսքը դա միակ բանն էր, որը ինձ միշտ ամրացնում էր, միշտ մեզ ինձ առաջնորդում էր Հիսուս Քրիստոսի երջանկության ճանապարհով. Только во Христе наша жизнь. Только Его силой и Его любовью мы можем укреплять нас и наших близких. Միայն Հիսուս Քրիստոսի սիրով մենք կարող ենք ուժ ստանալ և ուժ փոխանցել մեր սիրելիներին, մեր մտերիմներին. Я хочу закончить на этом. Если за многочасный лайс канал. Еще раз скажу просто. Большое вам всем спасибо за
Я возвращаюсь за то, что вы дали мне, ваше братство, старт в эту духовную жизнь. У меня мурашки побежали. Մեր Անդրեյը, որ Մոսկվայում էր ապրում, ամուսնացավ Աննայի հետ եւ գնացին Շվեդիա։ Մենք խնդրում ենք իրեն, որ իր վկայությունը կամ սրտի խոսքը այսօր մեզ փոխանցի։ Բայց բան անենք, մի հատ երգենք նոր։ Now I just would like to tell about God's faithfulness in my life. I'm from Finland, and my husband is from Soviet or from Russia. Yes, Finland. I am from Finland. I'm from Soviet Union. We live in Sweden. So you must be wondering what are we doing here. It's a very long story, and it's a story of God's faithfulness, how He's putting all the puzzle pieces together in His wonderful plan. Ես շատ երկար պատմություն է Աստծո հույսի մասին, լեն հավատարմության մասին, որ մենք ունենք իրենում։ Around 45 years ago, I was a young teenager, and
41 տարի առաջ մի երիտասարդ աղջիկ էի պատանին and God sent a group of people Christians to my hometown to tell about Christ. Ու մի քրիստոնյա խումբ եկավ իմ քաղաք պատմելու Քրիստոսի մասին and I responded to God's call. Ես պատասխանեցի Աստծո կանչին and somehow it blesses me so much to see all the young people here. Եվ շատ եմ ուրախանում ողջունում տեսնելով այսքան երիտասարդներ այստեղ. God has a great call for your lives. Աստված է գունավորել ձեր կյանքերը. It was wonderful walk with God and I was praying that well if you want to show me something else in your plan so please do it. Շատ մեծ օրհնություն է Աստծո հետ քայլելը եւ եթե դուք ձեր պլանների մեջ կուզեք ինձ ինչ որ տեղ տեսնել դա արեք շատ շնորհակալ կլինեմ. Okay, I want to go a little bit back. I have been thinking about these people that brought me to Christ a lot. Ես մի քիչ հետ գնամ, շատ եմ մտածում այն մարդկանց մասին, ովքեր ինձ Քրիստոսին բերեցին. I don't know where they are. I don't know how to contact them. Ես չգիտեմ թե որտեղ են նրանք, չգիտեմ թե ինչպես կապ հաստատել նրանց հետ. But I would like to just go to them and thank them for bringing Christ to me. Բայց շատ կուզեմ տեսնել նրանց հանդիպել ու շնորհակալություն հայտնել ինձ Հիսուսի մասին պատմելու համար. And that's why we see it as a privilege to come here. And thank you for bringing Christ to Andrei. Շատ մեծ առավելություն է, որ այստեղ ենք մենք ու շնորհակալություն ձեզ Անդրեին Հիսուսին բերելու համար. Then in God's sovereign plan, he was leading me to this church that I'm part of now. Ու Հիսուսով մեր կյանքի մեջ նա ինձ բերել եկեղեցի, որտեղ հիմա ես եմ. It's a church like you. Ձերպես մի փոքրիկ եկեղեցի է preaching the word of God Աստու խոսքն ենք քարոզում preaching the grace of God the finished work of Christ Հիսուսի մասին ենք խոսում Քրիստոսի մասին the church body life քրիստոնեական եկեղեցական կյանքի մասին and for missions have a heart for missions for telling people about Christ. Եվ պատրաստում ենք միսիոներներ, որպեսզի պատմեն Աստծո խոսքը մարդկանց. And here comes the connection to your church. Եվ ահա կապ հաստատվեց ձեր եկեղեցու հետ. God opened first okay, it was a group of young people that came to Finland, 10 Americans. Մի քանի ամերիկացի երիտասարդներ էին, որ եկան Ֆինլանդիա. The Finnish people didn't like so much about the Americans. Ֆինլանդացիները քան էլ չեն սիրում ամերիկացիները. But the thing was that they brought Christ. They preached the word, not culture. Բայց կարևորն այն էր, որ նրանք իրենց մշակույթի չէին ուզում մեզ պատմել, այլ Քրիստոսի մասին էին մեզ պատմում. And God brought the revival. Ու աղբյուրություն եղավ and that revival came to the Soviet in that time. Այդ ժամանակ սովետական միությունում տընց շատ մեծ աղբյուրություն էր and one of our pastors Pastor Matti got in contact with your pastor. Ու մենք այդպես կապեր հաստատեցինք ձեզ հետ and somehow all these puzzle pieces came together in as planned. Եվ գուցե ասո ծրագրի իմաստը, որ մենք հիմա այստեղ ենք ու հանդիպեցինք ձեզ հետ. It's just incredible to see God's faithfulness. Շատ հրաշալի է տեսնել Աստծո հավատարմությունը. How he is using people that are nothing. Ինչպես է նա մարդկանց օգտագործում, որոնք իրենցից ոչինչ չարժեն կարելի ասել. Because it's question about his grace, his plan. Որովհետև ամեն ինչ նրա շնորհով է, նրա ծրագրի մեջ. And I'm just thankful to be here and just thankful to be here. Անչափ շնորհակալ եմ այստեղ գտնվելու համար, որ ինձ ընդունել եք. What a joy just to see you praising God.
շատ մեծ ուրախություն ենք համար տեսնել, թե ինչպես եք աստծուն փառաբանում. God lives in the praises of his people. Աստված ապրում է իր ժողովրդի փառաբանության մեջ. Thank you for loving Christ. Շնորհակալություն, որ սիրում եք Քրիստոսին. Thank you for studying his word. Շնորհակալություն, որ սովորում եք ու սովորեցին եք նրա խոսքը. And thank you for pray for your pastor. Կաղոթեմ ձեզ համար. He is a really a gift for you. Աստված իրոք նվեր է ձեզ համար. Thank you. Շնորհակալություն. God bless you. Աստված Հանչելի հանդիպման Աստծո ներկայության համար մեր սիրելի Անդրեյ եղբոր եւ իր տիկնոջ համար հարկ Աստծո թող Տերը օգնի իրենց էլ մեզ էլ յուրաքանչյուրիս էլ եւ այլ այստեղից Տերը մեզ օգնի որ ավելի զորացած ավելի մաքրված սրբված գնանք մեր շրջապատի մեջ լինելով աղը եւ լույսը եւ քանի որ այս օրերը համբարձման օրերն ա սիրելի իրեր շատ կաշխատեմ համառոտ Համբարձման մի քանի կարևորագույն կետերի մասին խոսել, որ մեզ համար շատ կարևոր է, Աստված ուզում է, որ դա մենք իմանանք։ Ուրեմն Տերը, երբ որ համբարձվեց, համբարձումից առաջ մի քանի կարևոր բաներ էր ասել իր աշակերտներին, որ նույնն է նաև մեզ համար։ Մեր Տերը ասեց, լավ է, որ ես գնամ, որովհետև եթե ես չգնամ, Սուրբ Հոգին չի գա, եւ ես կաղաչեմ հորը, երբ որ գնամ, եւ Սուրբ Հոգին կուղարկի, Եվ նա ձեզ հետ կմնա հավիտյան։ Ուրեմն ասենք փառք քեզ Տեր, որ քո համբարձվելուց հետո դու ուղարկեցիր Սուրբ Հոգին, քո խոստումը իրագործեցիր, 10 օր հետո մենք կնշենք հոգեգալստյան տոնը, եւ Սուրբ Հոգին արդեն 2000 տարի երկրի մակերևույթի վրա է, երկրագնդի վրա է, եւ բոլոր նրանց մեջ, ովքեր ընդունում են Հիսուս Քրիստոսին, ովքեր հավատում են նրան, մկրտվում են ամենասուրբ երրորդության անունով։ Եվ Տերը օգնի մեզ, որ մենք Սուրբ Հոգու թե պարգևները կարողանանք կիրառել ճիշտ ձևով, եւ թե պատղաբերություն ունենանք Սուրբ Հոգու։ Հավատարմություն, սեր, ամբերատարություն, Տերը թող յուրաքանչյուրիս օգնի այս բանի մեջ։ Երկրորդ բանը համբարձման նա էր, որ Տերն ասեց, ես որ գնամ, ձեզ համար օթևաններ պիտի պատրաստեմ։ Փառք Աստծո այս բանի համար նաեւ, որովհետեւ մենք մի օր պիտի մեռնենք, սիրելիներ։ Եվ լավ է, որ մենք երբեմն մտածենք, որ մենք մի օր պիտի կառնենք Աստծո առջև։ Եվ Տերը օրհնի ողորմություն անի մեզ յուրաքանչյուրիս, որ երբ որ կանգնենք իր առջև, ասի ապրես բարի ու հավատարիմ ծառա, արի մտի այն օթևանի մեջ, այն ուրախության մեջ, իմ ներկայության մեջ, որ պատրաստել եմ քեզ համար։ Տերը թող մեզ օգնական լինի, որ իր սուրբ կամքը ճանաչենք, հնազանդվենք, կատարենք, որ երբ որ այդ օրը գա, չասի, ես ձեզ չեմ ճանաչում,
այլ ասի ապրես հարի ու հավատարիմ ծառա։ Ուրեմն Տերը համբարձվեց երկինք, որպեսզի այնտեղ մեզ համար բնակարաններ պատրաստի։ Եվ երրորդ բանը կուզեմ, որ հիշենք միշտ, մինչև Տիրոջ գալուստը, ինչքան որ մենք պիտի ապրենք որպես Աստծո զավակները, ինքը մեզ համար որպես բարեխոս բարձրացավ երկինք։ Բարձրացավ երկինք եւ բարեխոսում է մեզ համար։ Մենք բոլորս մեղավոր մարդիկ ենք, կամա թե ակամա, գիտակցաբար թե անգիտակցաբար մեղքեր ենք գործում, բայց ասենք փառք քեզ Տեր, որ քո Սուրբ Համբարձմամբ դու նստեցիր հոր աչքովը եւ մեզ համար բարեխոսում ես։ Ես մի մեղավոր մարդ եմ, այսօր էլ, հիմա էլ մենք կարող ենք ասել սա, Տեր, ներիր ինձ մեղավորիս։ Մենք կարող ենք ճանաչել մեր մեղքերը Սուրբ Հոգու միջոցով, մեղալ, զղջալ, ապաշխարել, եւ Աստված պիտի ների, որովհետեւ խոստում ունի։ Ես ասում եմ ձեզ, մեղք մի գործեք, բայց մարդ ես, եթե հանկարծ ընկնես մեղքի մեջ, սխալվես, մի փախիր Հիսուսից, այլ մոտեցիր Հիսուսին, զղջա, խոստովանիր, ապաշխարիր, եւ Տերը անպայման մեծ բարեխոսը, մեծ քահանայապետը պիտի քեզ ների ողորմի թողություն տա, եւ նրա Սուրբ Արյունն է բարեխոսում մեզ համար, եւ ինքը հոր առջև գիշեր ու ցերեկ բարեխոսում է մեզ համար փառք Քրիստոսին։ Եվ ասում է, եթե որևէ մեկը ինչ որ մի նեղություն, դժվարություն ունի, ոչ միայն մեղքի հարցը, ասում է, այնպիսի մի մեծ քահանայապետ ունենք երկինք գնացած, որ անցել է բոլոր դժվարությունների միջով, բոլոր նեղությունների միջով, գիտի մեր հոգսը, մեր վիճակը, մեր տարբեր իրավիճակները, եւ ասում է, մոտենանք համարձակությամբ այն մեծ քահանայապետին, որ բարեխոսում է մեզ համար, որ աղոթում է մեզ համար, եւ գիտի օգնել իրեն մոտեցողներին, որոնք անցնում են նույն դժվարությունների միջով։ Ուրեմն Տերը համբարձվեց երկինք փառք Քրիստոսի համբարձմանը։ Եվ ամենավերջի կարևոր բանը, այդ կարևոր կետերը իմացանք, թե Հիսուս Քրիստոսը ինչ է անում մեզ համար, իսկ մենք ինչպիսին պիտի լինենք։ Այս համբարձման տոնը նաև մեզ մղում է հետևյալին, կարդամ, թե ինչպիսին պիտի լինենք եւ ավարտենք։ Պողոս առաքյալը Ֆիլիպեցիների ուղված ուղերձի մեջ հետևյալն է կոչում ամենքիս, մեզ մղում է Աստծո խոսքը, ինչպես մեր Անդրեի եղբայրն էլ ասեց, որ այս խոսքը ջրերի պես է, կենթանություն է եւ զորություն է, ուրախություն է յուրաքանչյուրիս, եւ նաեւ մաքրություն մեզ ամենքիս։ Տերը թող լուսավորի մեր մտքերը, ասում է, թող ոչ մի բան հակառակությամբ կամ սնափառությամբ չարվի, այլ խոնարհությամբ ամեն մեկը մյուսին իրենից ավելի լավը համարի։ Ձեզանից յուրաքանչյուրը միայն իր շահը չփնտրի, այլ իր ընկերոջ շահն է։ Եվ համբարձման ամենակարևորագույն կետերից մեկը, ձեզանից յուրաքանչյուրը թող ունենա Քրիստոսի միտքը։ Մենք Աստծո զավակներ ենք, սիրելիներ, այդ չմտածենք մեկս մեկիցս լավն ենք։ Հիսուս Քրիստոս ինքը Աստված լինելով ամբողջ տիեզերքը ստեղծող, ինչ արեց, իր միտքը դեռևս երկիր գալուց առաջ ինչ էր իր խորհրդածությունը երկնքում, նա ասում է, Աստծո կերպարանքը ուներ, Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ ինչ արեց, այլ իր անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առավ, մարդկանց նման եղավ, եւ մարդու կերպարանքով լինելով ինքը իրեն, առանց որևէ ստիպման, հարկադրման, ինքը իրեն խոնարեցրեց, մահվանը հնազանդեց անգամ խաչի մահվան։ Դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց եւ նրան տվեց մի անուն, որ վեր է բոլոր անուններից, որ Հիսուսի անվան առջև ծնրադրեն ամենքը երկրի վրա, երկնքում եւ երկրի տակ, եւ ամեն լեզու դավանի, որ Հիսուս Քրիստոս Տեր է Հայր Աստծո փառքի համար, ամեն։ Ուրեմն համբարձման էս վերջի կարևորագույն բանը, որ մենք պիտի այդ խոնարհությունը ունենանք, սա սովորենք նաև այս համբարձման տոներին, այսինքն խոնար է մարդը, ով որ լսում է Աստծո ձայնը, նրա խոսքը հնազանդվում եւ կատարում է։ Տիրոջից սովորենք այս բանը, ես էլ, ամեն մեկս էլ, եւ այս խոնարհությունն է, որ մի օր Տերը պիտի բարձրացնի։ Ինքը ասեց, ես ձեր մեջ ինչպիսին եմ, ասեց, սեղանը նստողն է մեզ, թե սեղանը սպասավորողը։
Բնականաբար սեղան նստովը ավելի մեծ է, բայց ասեց ես ձեր մեր սպասավորի պես եմ։ Տերը թող իրար սպասավորելու, իրար օգտակար լինելու, իրար մխիթարելու, քաջալերելու, իրար զորացնելու, Աստծո խոսքով իրար աջակցելու, իրար հետ քայլելու այդ նեղ ճանապարով, խոնարհության ճանապարով, մեկս մեկին բարձրացնելու ճանապարով մեզ ուղեկցի երկինք և փառավորվի ամենասուրբ երորդությունը Հայրը, որդին և Սուրբ Հոգին։ Ամեն։